Այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում տարածաշրջանում եւ Հայաստանի շուրջ վերջին մի քանի օրերի ընթացքում, կարող է նշանակել մի բան. Հավաքական արևմուտքն անցել է ակտիվ գործողությունների։ Գերխնդիրն ու գերնպատակը հայաստանա-ռուսական կայսրապաշտական ճիրաններից փրկելն է։ Ըստ էության, հավաքական արևմուտքը շարունակում է հայաստանա-ռուսական ազդեցության գոտուցանելու քաղաքականությունը։ Հայաստանը ժամանել քաղաքական մի ամբողջ դեսանտ։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական գործակալության ղեկավարի տեղակալը, խաղաղության կորպուսի Վաշինգտոնյան գրասենյակի ղեկավարը, Պետքարտուղարի փոխտեղակալը։ Այստեղ հատկանշական է նաև այն, որ այս ամենին գումարած Մոլդովայում մեկնարկել են ՆԱՏՕ-ի շտաբային զորավարժությունը, որի ընթացքում կազմակերպվում են Եվրաատլանտյան չափանիշների ռազմական պատրաստության սեմինարներ։ Զորավարժությանը մասնակցում է նաև Հայաստանը, ինչի մասին հայտարարվել էր նախապես։ Մի փոքր մանրամասնենք, թե ինչի մասին են խոսել վարչապետի, նախագահի, անվտանգության խորհրդի քարտուղարի և ներքին գործերի նախարարի հետ հավաքական արևմուտքի ներկայացուցիչները։ Եթե մեկ նախադասությամբ ապա քննարկվել են ինչպես Հայաստան Միացյալ Նահանգների երկողմ, այնպես էլ միջազգային օրակարգին վերաբերող հարցեր, ավելին տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր, հաշվի առնելով ընթացիկ իրադարձությունները, կարելի է վստահաբար ասել, որ այս այցելությունը իր դրական արդյունքները կունենա և կնպաստի հավաքական արևմուտքի ծրագրերի ընդլայնմանը տարբեր բնագավառներում։ Կարծում ենք ամենևին էլ պատահական չէ, որ հանդիպումների ընթացքում անդրադարձ է կատարվել վերջին տարիներին Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումներին, և այդ համատեքստում կարևորվել է նաև Միացյալ Նահանգների կառավարության և իշխանությունների աջակցությունը բարեփոխումների կյանքի կոչման գործընթացին։ Ավելին, առանձնահատուկ ուշադրության է արժանացել Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների դինամիկ զարգացումը, որն ընդգրկում է փոխադարձ հետաքրքրության բազմաթիվ ոլորտներ, որովհետև երկու երկրների հարաբերություններում զարգացման մեծ ներուժ կա։ Ավելին, Հայաստանի հետ հարաբերությունները զարգանալու և ամրապնդվելու են։ Ինչպես տեսնում ենք, Միացյալ Նահանգների կառավարությունը պատրաստ է շարունակել ակտիվ համագործակցությունն ու ընդլայնել օրակարգը։ Հաշվի առնելով նաև ՆԱՏՕ-ական զորավարությանը, Հայաստանի մասնակցությունը, կարելի է վստահ ասել, որ արևմուտքն անցել է գործի։ Ինչու ենք մենք այդպես մտածում, հենց թեկուզ այն պատճառով, որ ՆԱՏՕ-ի օպերացիաների պլանավորման փորձագետները բոլորովին վերջերս Հայաստանում անցկացրել են դասընթաց, որին մասնակցել են Հայաստանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների զինծառայողներ։ Այստեղ հետաքրքիր է Մադամ Զախարովայի ոչ ուղղակի և խաչաձև արձագանքն այդ ամենին։ ՌԴԱԳՆ-ում քարտուղարը հու հաստիկով աշխատող Սուրհանդակ և Ադրբեջանի ոչ պաշտոնական դեսպանտիկինը գրառում էր կատարել, որտեղ իդեմս Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի Հայաստանի կառավարությանը մեղադրել է արևմտականության և սատանայականության մեջ։ Ինչպես այս իրավիճակում կասեր դասականը, ծերուկն արդեն անտանելի է դարձել։ Այս ամենից զատ պետք է հատուկ առանձնացնել մեկ այլ հանգամանք ևս։ Արդեն պաշտոնապես հայտնի է, որ եթե չլիներ Իրանի նախագահի Չարաբաս դիկտերիչկը և դժբախտ պատահարը, ապա հարորդիվ Իրանի նախագահը պետք է գար Հայաստան, ինչը շատ կարևոր էր։ Այդ մասին Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատանը բացված Սքոմատյանում գրառում կատարելուց հետո ասաց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Եվ որպես այդ գրություն, վերնշված տեղեկատվության մեջ խոսք է գնում Երևանից Իրան մեկնած պատվիրակության մասին։ Առանձնահատուկ հետաքրքրություն է առաջացնում այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանին ջերմությամբ ընդունում է Իրանի հոգևոր առաջնորդը Ալի Խամենեին և նախագահի պաշտոնակատար Մոհամադ Մոխբերը։ Արարողակարգային նախադասությունների հետևում մնում է իհարկե հայ-իրանական հարաբերությունները, ինչու ոչ տնտեսական լոգիստիկ խնդիրների քննարկումները։ Առավել մեծ հետաքրքրություն է առաջացնում այն փաստը, որ ադրբեջանական պատվիրակությունը գլխավորում է այդ երկրի հերթապահ պաշտոնյա վարչապետը։ Ուշադրություն դարձրեք, որ Ալիևը չկա։ Վերադառնանք ռուս-ադրբեջանական հարաբերություններին։ Մարիա Բաջին լրիվ կորցրել է ինքնատիրապետումը։ Պաշտոնական Ռուսաստանը, ներկայացնող այս կինը, ոչ ավել, ոչ պակաս սատանիստ է հռչակում այս պահին դեռևս ռազմավարական գործընկեր հանդիսացող Հայաստանի իշխանություններին։ Ստացվում է, որ իրանական ողբերգական զարգացումները մտահոգություններ են առաջացնում Ռուսաստանում, և հարցակաների թիվը ավելանում է։ Մասնավորապես, ինչու Իրանի ղեկավարը փոխեց իր նախապես ծրագրավորված այցը Հայաստան և մեկնեց Բաքու։ Ինչ են խոսել Ռայիսին և Ալիևը, մասնավորապես Յունիքի Միջանսկի մասին, և ինչու Իրանի նախագահը վերջին պահին ըստ շրջանառվող լուրերի փոխեց ուղղաթիռը։ Այս հարցերի պատասխանները դժվար թե ստանանք, սակայն տեղի ունեցածի հետևանքները շատ շուտով իրենց զգացնել կտան, և ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև Հայաստան։ Ուստի, ինչպես ասացինք նախորդ վերլուծության մեջ, Հայաստանի քաղաքական էլիտաները գոնե այս պահին պարտավոր են մոռանալ քաղաքական հակասությունները և իրենց
բոլոր քայլերը իրականացնեն հաշվի առնելով մեր երկրի պետական եւ ազգային շահերը։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստան ժամանած եւ ժամանող արևմտյան գործիչների ակտիվությանը, ապա այդ փաստը եւս հուշում է, որ երկիրը դեմս պետության պետք է կատարի համապատասխան քայլեր կոնկրետ գործողությունների տեսքով։ Ժամանակը գնում է եւ մինչեւ Միացյալ Նահանգների նախագահի նոր ընտրություններ մնացել է գրեթե 5 ամիս։ Հենց այդ ժամանակահատվածն է որոշելու Հայաստանի Հանրապետության ապագան։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական Լուրեր,